Պարոն Միրզյան, դուք հիշում եք, չէ՞, որ մենք էլ ենք ձեզ ընտրել որպես ազգային ժողովի նախագահ։ Հիշում եք, չէ՞։ Հարց եմ տալիս։ Հա։ Այդ դեպքում ուզում եմ հասկանամ, ինչու եք դուք այդպես արհամարական ձեզ պահում այն խմբակցությունների նկատմամբ, ովքեր եւս ձեզ ընտրել են որպես ազգային ժողովի նախագահ։ Ընդ որում, ձեր պատասխանատվությունը ընդդիմության նկատմամբ ավելի մեծ է, քան իշխանության նկատմամբ այս հարցում։ Արգելիտիկին Սամսոնյան, ինչ-ինչ, բայց ինձ մեղադրել արհամարական վերաբերմունքի մեջ ոչ միայն խորհրդարանականների առհասարակ, այլև խորհրդարանական ընդդիմության նկատմամբ, կարծում եմ տեղին չի, ընդհանրապես ես այդպիսի վարքագից ջանում եմ չդրսևորել, դա ինձ հատուկ չի, բայց եթե որևէ կերպ իմ պահվածքում այդպիսի նշանները կզգացել, ես ներողություն եմ խնդրում։